Գիտեք, սկսենք նրանից, որ քաղաքացիական նախաձեռնությունները, սրա մասին Եղյան խոսեց Արմնյուսի բրիֆինգի ժամանակ, եթե տեղյակ եք, նայել եք այդ բրիֆինգը, ուրեմն այնտեղ ասեց, որ շատ լուրջ խնդիրներ կա, կապված եւ ֆինանսավորման հետ, ես ձեզ ասեցի, չէ, որ կոնկրետ դաշինքի մասին խոսեցի, բայց այն ինչ որ Եղյայից եմ լսել, նախաձեռնությունների մոտ կան լուրջ խնդիրներ, կա ինտերնետի խնդիր, կա ուրեմն ինչ որտեղ մեկնելու խնդիր, այնտեղից վերադառնալու խնդիր, եւ այս ամեն ինչը կապված է ֆինանսների հետ, ինձ այդպեսի մեկնաբանություն են տվել, քանի որ ես ինքս ներկա չեմ եղել ոչ ուրեմն Խոսրովում այդ պահին, որտեղ որ նկարահանվել են այդ կադրերը, ոչ էլ Թռչկանում այդ պահին, եւ ունեմ միայն տեղեկատվություն, որ քաղաքացիական նախաձեռնությունները ունեն լուրջ ֆինանսական խնդիրներ, լուրջ տեխնիկական խնդիրներ, որի պատճառով եւ ինֆորմացիան է ուշանում, եւ խնդիրներն է դժվար լուծվում։ Դուք գիտեք, մեզ մոտ ոչ մեկ չի վարձատրում, չկա։